եվս սսուշտրություն իրավիճակը քրիտիկական է ամեն բա հնարավոր է համաշխարային 3-րդ պատերազմը սկսվի հարգելի բարեկամներ ձեզ ներկայցնում ենք բացառիկ տեսանյութ տեսանյութը դիտեք մինչև վերջ ինչ է լինելու վերջում ուկրաինայի heart-ը դիտել տեսանյութը եւ սեղմեք լայք թող տարածվի ռուսաստանի դաշնությունն իր դրկորոշումը հաստատեց հայ-ադրբեջանական սահմանին պետք է հրատապ տեղի ունենա սահմանագծման աշխատանքներ Եվ այս առիթով հնարավոր է որ Հայաստան ռուսական նոր ցենքեր ժամանեն, որոնք իրականացնեն սահմանագծումը, եւ այդ ընթացքում իրականացնեն նաեւ խաղաղապահ առաջադրանքը։ Ըստեյությանն է կատարվելու է հետեւյալ կերպ։ Հայկական ցորքը հետ է հաշվելու իր դիրքերից եւ նույնը նաեւ անելու է ադրբեջանական կողմը եւ երկու ցորքերի մեջտեղում աշխատելու են ռուսական խաղապահ զորքերը եւ իրականացնելու են սահմանագծման աշխատանքներ ըստ Լավրովի սառիչնային կարևոր գործողությունը որը կարող է բերել սահմանային խաղաղության եւ սերնով գալիև վերջտակալ հրադադարի խախտման Իհարկե սրանով չէ որ պետք է վերջներ վիհրադադարի խախտմանը։ Ադրբեջանը շարունակելու է խախտել ամենտեսակի հրադադարներ, որովհետև անկախ ամեն, որով ամեն ինչից Ադրբեջանը մնում է նույն Ադրբեջանը։ Ինչ կապ ունի սահմանները գծված են թե ոչ։ Միևնույն է Ադրբեջանը շարունակելու է կրակել հայկական դիրքերի ուղությամբ, եւ այս դեպքում արդյոք Ռուսաստանի Դաշնության երաշխավորումը սահմանների խաղաղությունը եւ ինչ են անելու հրադադարի կանոնները խախտողերին։ Այս դեպքում հաստատ պետք է պատիժ մտածել, չէ որ սա լավագույն տար Երբ Ադրբեջանի ղեկավարը հանդիպումներ է ունենում Ռուսաստանի դաշնության տաշտամիների հետ, եւ հետո Պուտինի հետ խոսում է այն մասին, որ դա իրենց մտածածը չէ, բայց ինչև այդ Պուտինը արդեն որոշել է, որ Ադրբեջանի ղեկավարը, այլևս դուրս է գալիս Ռուսաստանի դաշնության բարեկամների ցուցակից։ Չնայած սա իլ Ռուսաստանին չի ստիպում որպիսի հայամետ որոշումներ կայացնեն։ Իրենք միևնույնը պահում են իրեն զսպվածությունը եւ չեմ փորձում իավիճակը օգտագործել Ադրբեջանի նկատմամբ ինչ որ անհարմարություններ ստ և ինչ որ գործողություններ իրականացնեն հայերի համար, որը կարող է ադրբեջանին նեղացնել։ Զախարովան բավականին կոշտ ելույթ է ունենում եւ նոմիշ Լավրովի փոխարեն փակում է Միշալ Գերգերների ղեկավարների եւ տարբեր պաշտոնյաների べるանները։ Բավականին շատ արիտներ են ելել եւ նախོས་ել ադրբեջանի նախագահի հայտարարությունների մասին ու մեկնաբանել դրանք։ եւ նրա խոսքից կարելի է հասկանալ, թե ինչ զզվանք է ապրում Ռուսաստանի դաշնությունը ադրբեջանից եւ Թուրքիայից։ Ուննակ դրանով հաստատում են այն, որ իրենք ստիփոց են աշխատում Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ։ Քանի որ նրանք դեռևս միակ կեղծ բարեկամ պետություններն են մնացել, որոնք աշխատում են ՆԱՏՕ-ի համար, բայց Ռուսաստանի Դաշնության հետ նորմալ հարաբերություններ ունեն։ Ռուսաստանը բնականաբար չի ցանկանա նման պետությունների կործնել, եւ Ռուսաստանը կարող է այն ժամանակ, երբ Ուկրաինայում Բախում սկսվի, հիշեցնել այդ պետություններին, որ իրենց համար ինչ որ բաներ ունի արած եւ ինչու է օրինակ Թուրքիան աջակցում Ուկրաինային ռազմական գործողությունների ժամանակ։ Չնայած նրան, որ Թուրքիան արդեն այնտեղ բայրագթալի գործարանը դրել եւ ամենայն հավանականությամբ ՆԱՏՕ-ի ծրագրած սխեմայով, այնպես որ Ռուսաստանն այլևս Թուրքիայի մասին մտածելու ոչինչ կարող է ունենալ։ Թուրքիան արդեն իսկ անցել է ռուսների դեմ հատուկ գործողությունների իր սեփական արտադրանքը տալիս է Ուկրաինային, որpիսի կնակեն ռուսների վրա։ Արդեն Անգլիան իր մեծ քանակությամբ զինտեխնիկան է ուղարկելու Ուկրաինա։ Մի քանի ռազմական ինքնաթիռ բարձած եւ իհարկե ՆԱՏՕ-ի անդամ երկրները շարունակում են Ուկրաինա զինել եւ այնպես չէ որ Ուկրաինան այս պահի դրությամբ շանսեր ունի ընդդեմ Ռուսաստանի դաշնության։ Ռուսների ռեսուրսները բավականին քիչ են ընդդեմ ՆԱՏՕ-ի եւ սա Ռուսաստանի դաշնությունը շատ լավ հասկանում է ու իրենք ոչինչ չեն կարողանալ, եթե սկስվի ռազմական գործողություններ, ապա հնարավոր է չմնա Ռուսաստանի դաշնության ձեռքում եւ մենք ականատես լինենք այն բանին թե ինչպես է ռազմական գործողությունների արդյունքում գրিমা անցնում Ուկրաինային ու կամ կոնկրետ ՆԱՏՕ-ին չնայած նրան որ ռուսական բանակը ու ունի սեփական ապահտդրության հզոր զինտեխնիկաներ զենքեր ու կորցանիշներ բայց ռուսները մնում են միայնակ իսկ ՆԱՏՕն մի ամբողջ աշխարհը Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը ամերամտերիմ ընկեր ադրբեջանում մեծ բախումների մեջ է եղել ադրբեջանական իշխանությունների հետ այդ թվում նաև հանդիպումներ Ալիևի տանիքի ներկայացուցիչների հետ Ալիևի կնոջ հետ ու այլ պաշտոնյաների հետ իսկ պատճառը հետևյալն է Նա Ադրբեջանում հյուրանոց է ունեցել, որ Ադրբեջանական իշխանությունների որոշմամբ պետականացվել է, իսկ պատճառը եղել է այն, որ հյուրանոցը չի համապատասխանում քաղաքի ճարտարապետությանը, եւ չնայած նրան, որ այն պետականացրել են, շարունակում են ծառայել որպես հյուրանոց, որովհետեպ քաղաքի ամենալավ հդատվածում է գտնվում եւ ամենաշատ հյուրերը հենց այդտեղ են հանգրվանում են, սակայն այս անգամ Ադրբեջանի իշխանությունները որոշել են, որ այդ հյուրանոցը պետք է պատկանի Ալիևի ընտանիքին։ Նրանք նույնիսկ հաշվի են առել այն փաստը, որ Հյուրանոցը պատկանում է Ռուսաստանի Դաշնության նախագահի մտերիմներից մեկին, ով որտերապետում է լայն հնարավորությունների եւ հաստատ Ալիևի այս կայլը կուլ չի տալու։ Չնայած նրան, որ սա նաեւ կապում են հակառուսական մտնոլորտի հետ, ասում եմ, որ ռուսները պետք է ադրբեջանից հեռանան եւ իրենց հետ տանեն իրենց ունեցածը։ Ոչ մի ռուս-ադրբեջանի ժողովրդի համար բարեկամ չէ, որովհետեւ եկեր են Ղարաբաղում պաշտպանում են հայերին։ Այն դեպքում որ Հայաստանը դիմեց ՀԱՊԿ-ին, ռուսները մերժեցին։ Ինչու ռուսներին չէին փարաբանում։ Իսկ եթե ռուսները օգտվային այդ առիթից ու Ադրբեջանին դեմ սορկբերային, այդ դեպքում ի՞նչ էին կանել։ Ռուսների դեմ Ալիևը արդեն բացահայտ ելույթներ կունենար միանշանակ եւ միանգամից թուրք-ադրբեջանական ինչ որ հակառուսական մտողորտ է ձևավորվելու եւ երկու մարդասաններով հարցակվելու այն ռուսաստանի դաշնության իշխանությունների վրա։ Իրենք հիմա ներքին կարգով փորձում են ճնշել ռուսաստանի դաշնության ներկայացուցիչներին եւ հիմնականում նրանց, ովքեր որ իրականում ավելի շատ կարող են վնաս կրել։ Բիզնեսմեններին, ովքեր Ադրբեջանում ներդրում են արել, իրենք փորձում են նաեւ այդ ներդրումները այսպես ասած տեղափոխել Ռուսներին հանեմ, վերեն այդտեղ լծեն անգլիացիներին, թուրքերին, նույնիսկ ուկրաինացիներին, միայն այդտեղ ռուսներ չենին, որովհետև այս պահի դրությամբ Ադրբեջանը ամենամեծ հատվածը գտնվում է օտար երկրյա քաղաքացիների ձեռքում։ Եվ նրանք են այդտեղ բիզնես սիրականացնում եւ Ադրբեջանի տնտեսության համար բավականին նուրջ խնդիրներ կարող են դառնալ, եթե իրենք դա ցանկանան։ Ադրբեջանի իշխանությունը որոշեց իրենցից առաջ անցնելու գնալ Միխայիլի, որը նաև հետևանքներ է ունենալու։ Դժվար թե Պուտինը իրեն լավ զգա, երբ իմանա, որ իր մտերիմները Ադրբեջանում նման քննիքների առաջ են կանգնել։ Եվ այն դեպքում, երբ, ադրբեջան ռուսական կանգնեց, երբ Ադրբեջանը ռուսական աջակցությամ ոդքի կանգնեց եւ Ադրբեջանը զենք էր ստանում այդ նույն Ռուսաստանից, որը կոչվում էր Հայաստանի բարեկամ։ Ադրբեջանն ուղագի անարթար է վարվում ռուսների հետ, որովհետեւ Հայաստանի բարեկամ ռուսները ավելի շատ Ադրբեջանին են բարեկամ եղել, Չնայած նրան, որ ռուսական ձօրքը այստեղ է, բայց ռուսները միշտեր հավասարություն են դրել հայերի եւ ադրբեջանցիների միջև։ Հայաստանը դառնում է ռոբոտաշինության միջազգային կենտրոն։ Հայաստանում արտադրվում են մի շարք ռոբոտներ, որոնք ծառայում են թերազմական դաշտի համար եւ թե ընդհանուր տարբեր ոլորտներում օգտագործելու համար։ Արտադրություններից մի քանի միջազգային ընկերություններից ստացել են մի քանի միլիոն դոլարի ներդրում ինչը որ սկզբի համար բավականին մեծ արժունք է եւ հնարավոր է այդ մի քանի միլիոն դոլարը դառնա մի քանի միլիարդ դոլար ու այդպես Հայաստանը կկարողանա ունենալ սեփական լուրջ արտադրությունը որը աշխարհին ինչ-որ կարևոր բան կտա այսօր երկրները զարգանում են հենց դրանով պետք է աշխարհին տալ մի բան որը որ կկարևորվի որ ինչից հետո կարևորում են նաեւ այդ արտադրող երկրերին հիմա աշխարը այլ կերպ է մտածում Եթե Հայաստանը աշխարհին ոչինչ չտա եւ միայն պահանջի, որ աշխարը պետք է ապահովի իր անվտանգությունը, ապա միանշանակ ոչ ցիրելու Հայաստանին եւ Հայաստանը հայտնվելու է փակուղիներում։ Հայաստանի լուրջ արտադրանքը ռազմական ռոբոտն է, իսկ ի՞նչ է այն իրենից ներկայացնում։ Այն կարծես թե նման է փոքր տանկի, բայց շարժվում է հերակարավորող վահանակի միջոցով եւ խնդիրները լուծում է հետեվյալ կերպ։ Սենսորային համակարգերը, երբ ինչ-որ շարժ են նկատում, միանգամից սկսում են այդ ուղությամբ գրակվալ։